Իրավական շաբաթ։ Հրապարակվել է մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցը, ինչ խնդիրներ են արձանագրվել ու ինչ լուծումներ են գերատեսչությունները տվել նախորդ տարի արձանագրած թերացումներին։ Հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքի նախագիծը վերանայվել է։ Մի շարք խնդիրներ լուծվել են, սակայն դեռևս մտահոգություններ կան։ Ապրիլի 3-ին հրատարակվեց Մարդու իրավունքների պաշտպանի 2015 թվականի զեկույցը, որը ներկայացնում է 2014 թվականին Մարդու իրավունքների վիճակը Հայաստանում։ Ոլորտի խնդիրներն ու գերատեսչությունների արդյունքներին անդրադարձ է կատարվում Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Համակարգային 167 խնդիր, որոնց պատճառով խախտվել են հազարավոր մարդկանց իրավունքներ, Մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցի արդյունքներն են 2014 թվականի վերաբերյալ։ Զեկույցում ներկայացված են բոլոր գերատեսչությունների խախտումներն ու ձեռքբերումները այս ոլորտում, ինչպես նաև Մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը ըստ իրավունքի ճյուղերի։ Համեմատական անցկացնելով նախորդ տարվա հետ, Մարդու իրավունքների պաշտպանի տեղակալ Տաթևիկ Խաչատրյանն արձանագրում է, դրական լուծված գործերի քանակը 40% աճել է։ Ինչը շատ կարևոր է մեր քաղաքացիների համար, դրանով նրանք ավելի նրանց աչքերում ավելի բարձրանում է օմբուդսմենի ինստիտուտի գործունեության արդյունավետությունը։ Ունենք գրեթե 3 անգամ աճ մեր արագարձագանքման և թեժգծի ուրեմն ծառայությունների, ավելի շատ են մարդիկ դիմում։ Միպ տեղակալ նաև հավաստիացրեց, որ բազմաթիվ պետական մարմիններ ավելի կարուցողական են սկսել աշխատել։ Միաժամանակ նա ընդգծեց, որ նախորդ տարի արձանագրված խնդիրների մեծ մասը դեռևս շարունակում են մնալ չլուծված։ Այն խնդիրները, որոնք իսպար վերացվել են և որոնք արձանագրվել են զեկույցում, պետք է ցավոք նշեմ, որ շատ փոքր թիվ են կազմում։ Փաստաբան Նորարի Նորեկյանն անընդգծացնում են մարդու իրավունքների պաշտպանության խնդիրները զինված ուժերում։ Ըստ նրա, այս խնդիրները բազմազան են ու առնչվում են ինչպես զորակոչի կազմակերպման, այնպես էլ բուն զինվորական ծառայությանը։ Զորակոչի գործընթացում, ըստ պարոն Նորեկյանի, խորքային խնդիրները առողջական անբավարար վիճակ ունեցող երիտասարդներին զորակոչելու հարցն է։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ շատ դեպքերում խախտվում են այս զորակոչիկների իրավունքները և մեծ հաշվով, այսպես ասած, հնարավոր չի լինում ամբողջովին սապել հիվանդ զորակոչիկների մուտքը բանակ։ Իսկ դա իր հերթին բերում է լրջագույն խնդիրներ։ Ըստ փաստաբանի, բացի զինվորների իրավունքների ոլորտում արձանագրված խախտումներից, բազմաթիվ են նաև սպաների իրավունքների ոտնահարման դեպքերը։ Դրանք սկսվում են զինծառայողների տեղակայման վայրից, ավարտվում նրանց սոցիալական երաշխիքների ապահովմամբ։ Ոչ բոլոր դեպքերում է, որ հնարավոր է լինում մասնավորապես բնակարանային ապահովման խնդիրների այդ ասպարեզում բազմաթիվ սպաներ տարիներ շարունակ սպասում են իրենց բնակարանների ապահովմանը, բայց իհարկե այստեղ նաև սոցիալական շտրիխը կա, բաղադրիչը կա, բայց ես կարծում եմ, որ այդ ասպարեզում նույնպես պետք է ապահովի զինծառայողների իրավունքների, այսպես ասած, ամբողջական պաշտպանություն։ Իսկ ամենակարևոր խնդիրը փաստաբանը համարում է զինված ուժերում թափանցիկությունը։ Իհարկե վերջին տարիներին անհամեմատ բանակը դարձել է թափանցիկ, բայց նաև կա այսպիսի մի թուր արմատացած և սխալ, իմ կարծիքով վտանգավոր կարծիք, բանակի դեմ լավ կամ ոչինչ։ Հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքի նախագծում կան դրույթներ, որոնք հնարավորություն են տալիս պետությանը անհարկի միջամտել կազմակերպության գործունեությանը։ Այս մասին ահազանգում էին հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները։ Օրինագիծը վերանայվել է, մի շարք խնդրահարույց հարցեր հանվել, սակայն դեռևս մտահոգություններ կան։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի պատրաստած ռեպորտաժում։ Նախորդ տարի հանրային քննարկման ներկայացված հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքի նախագիծը վերանայվել է։ Բարձրաձայնված խնդիրների մի մասը լուծում են ստացել, սակայն հասարակական սեկտորի ներկայացուցիչները նշում են, որ դեռևս կան խնդրահարույց դրույթներ։ Նախորդ տարի, երբ շրջանառության մեջ դրվեց օրենքի նախագիծը, հիմնական մտահոգությունները, որ հնչեցվում էին հասարակական կազմակերպությունների կողմից, դա հաշվետվությունների ծանր բեռն էր կազմակերպությունների վրա, և այն նվազագույն շեմը, որի պայմաններում կազմակերպությունները պետք է անկախ աուդիտ հրավիրեն։ Հայտնի է, որ կազմակերպությունները չունեն, հասարակական կազմակերպությունները չունեն կայուն ֆինանսավորում և մեծապես կախված են դորնորներից, իսկ աուդիտը հավելյալ ֆինանսական ծախսեր է ենթադրում։ Արտադատության փոխնախարար Արսեն Մկրտչյանը նշում է, որ հաշվետվողականության ձևը փոխվել է, նոր մոտեցումներն ավելի ընդունելի են հասարակական կազմակերպությունների համար։ Նախկին կարգավորումը վերաբերում էր հանրային հաշվետվողականությունը,
կարևոր չէ թե որտեղ կտեղադրեր, կարևորը որ հանրային հասանելի լիներ հասարակական կազմակերպության հաշվետվությունը, եւ այս փուլում նախագծում կարգավորում է հետեւյալն է. Եթե պետ բյուջեից եւ ամենքային բյուջեից ստանում է ֆինանսավորում կազմակերպությունը, ապա նա կրում է հանրային հաշվետվականություն, իսկ հրապարակում է հաշվետվությունը հանրության առջև է հաշվետու լինում, որովհետև ֆինանսավորումը թերևս հանրային աղբյուր է։ Մյուս դեպքը, եթե չունի հանրային ֆինանսավորում պետական կամ ամենքային բյուջեներից, ապա նա հաշվետվողականության պարտականություն կրում է իր անդամների առջև։ Նա պարտավոր է ժողով գումարելու ժամանակ հաշվետվություն ներկայացնել անդամներին, թե ինչպիսի գործողություններ առ ինչ ուղղությամբ են գումարները ծախսել եւ այլն եւ այլն։ Այս նույն փոփոխությունը վերաբերելու է նաեւ 10 միլիոն դրամից մեծ շրջանառություն ունեցող կազմակերպությունների համար տարեկան մեկ անգամ պարտադիր աուդիտ անցկացնելու հարցին։ Աուդիտ կատարելը պարտադիր կլինի միայն պետական եւ հանրային ֆինանսական միջոցներից օգտվող կազմակերպությունների համար, սակայն իրավունքների պաշտպանություն առանց սահմանների կազմակերպության նախագահ Հայկուի Հարությունյանը սա խնդրի լուծում չի համարում։ Նույն իրավաբանական անձն, մասով եթե վերցնենք, ձեռնարկատիրական գործունեություն ունեցող եւ ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվող կազմակերպությունների համար այդ 10 միլիոնի շեմը շատ ավելի բարձր է, այնտեղ հասնում է ավելի քան միլիարդ, եւ բոլոր դեպքերում չէ որ դա ենթակա էր աուդիտի կամ ներկայացման, այսինքն երբ որ կարողջամիտ կասկած որ խախտում կա։ Հիմա վերաձևակերպումը տեղ ունեցավ հետեւյալ կերպ, այսինքն նրանք ոչ թե այդ դրույթը փոխեցին, հանեցին կամ գումարի չափը փոխեցին, ենթարկեցին, այլ ընդամենը տարբերակվեց կազմակերպությունների որոշակի խումբ, որոնք որ ենթադրվում է որ պետական կամ համայնքային բյուջեից ֆինանսավորում կստանան, ուրեմն միայն նրանք կներկայացնեն 10 միլիոնի շրջանառության դեպքում այդ աուդիտը։ Հասարակական կազմակերպության ղեկավարի խոսքով ֆինանսական հիմքով տարբերակված մոտեցումը խտրականություն է եւ խնդրի լուծում չի կարող լինել։ Փոխնախարարը սակայն այլ դիրքորոշում ունի։ Մեր այն դիտարկմանը, որ աուդիտը բավականին թանկ է եւ դրա պարտադիր պահանջի դեպքում կարող են փոքր կազմակերպությունները խնդիրներ ունենալ, Արսեն Մկրտչյանը պատասխանեց։ Մենք չենք լսել նման մտահոգություն, ինչի մասին դուք խոսում եք, որտեղ հասարակական կազմակերպությունների համար ընդունել է 10 միլիոն դրամի շեմը, եւ ընդհանրապես ասեմ 10 միլիոն դրամ ֆինանսավորում ստացող հասարակական կազմակերպությունը չի կարող համարվել փոքր, միջին եւ այլ կամ դասակարգում ունենալ այդպիսի ար թիվը չափը որոշվել է հենց նույն աուդիտի ծախսերի հաշվարկման իմաստով, հա, եւ եթե 10 միլիոն ֆինանսավորում ստանում է, ասենք աուդիտի, եթե միջին շուկայական գինը 200,000-ը, 300,000-ը եւ այլն, այն արդարացված չափանիշ է։ Եվ ընդհանուր առմամբ նշեմ, որ պետ բյուջեից եւ համայնքային բյուջեներից 10 միլիոն դրամ ֆինանսավորման այսպիսի մեծ ծավալներ գոյություն չունեն այսօր մեր երկրում, հետեւաբար բերի մասին խոսելը բնավարտրացված չի այս դեպքում։ Մտահոգիչ է նաեւ խիստ սանկցիաների առկայությունը։ Եթե հաշվետվությունները կամ աուդիտը չներկայացվեն, ապա կազմակերպությունը անգամ լուծարման վտանգի առջև կարող է կանգնել։ Փոխնախարար Արսեն Մկրտչյանը նշեց, որ այդ դրույթները դեռևս կարող են վերանայվել եւ կազմակերպության լուծարման հարցը պետք է կիրառվի որպես ծայրահեղ միջոց։ Ահա այն ճարանացել է իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։